Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, 21 TV-ի եթերում իր աշխատանքը սկսում է «Տոնը շնորհավոր Ձինայդ» նախագիծը։ Եվ հարգանքներս մեր անդավաճան հեռուստադիտողներին, ովքեր Ակոպովնայից միշտ ակնկալում են թարմ հետաքրքիր թողարկումներ։ Այսօր ես ձեզ համար նախապատրաստել եմ բացառապես երաժշտական թողարկում եւ ունեմ շատ սպասված հյուր։ Բայց մինչ այդ շնորհավորում եմ օրվա բոլոր հոբելյարներին լավագույն բարեմաղթանքներով, առողջ, լավ մարդկանց շրջապատում եւ միշտ 21 TV-ի հետ։ Եվ հատուկ ձեզ համար տեսահոլովակ։ Ի դեպ ասեմ, տեսահոլովակի սիմպատիչնի երգիչը րոպեներ անց կլինի մեզ մոտ տաղավարում։ Ինձ պետք ա քեզ տեսնելու մի մահանա, որ սերս անմահանա, տեսնեմ ասեմ մահանա, վայ մահանա, պետք ա քեզ տեսնելու մի մահանա, որ սերս անմահանա, տեսնեմ ասեմ մահանա, վայ մահանա։ Դու ինձ հավատա, ես որ սիրտը իմ կտամ քեզ, ինչ էլ որ լինի։ Ուր էլ որ լինես, ու գալու եմ քեզ տանելու այս աշխարհից հեռու։ Հանե, հանե դու կես ու խաղում ես ինա դու, սիրտս հանել արել ես երկու կես, արևից ավել ես ու տանում ես Մալիբու, որ տակ ասես հոգուցս մի քիչ փոկես։ Դե, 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 արի մի ամաչի, այնքան սիրում, որ էլ ասելու չի, մի անգամից տարար քո հետ սիրտս, բայց վատ չի։ Ինձ պետք ա քեզ տեսնելու մի մահանա, որ սերս անմահանա, տեսնեմ ասեմ մահանա, վայ մահանա, պետք ա քեզ տեսնելու մի մահանա, որ սերս անմահանա, տեսնեմ ասեմ մահանա, վայ մահանա։ Դե արի տես, որ քո գալուն պես քարացել եմ, ինքս ինձ մոռացել եմ, դե ասա ինչ անեմ։ Միգուցե այս անգամ քո հարցում մոլորվել կուրացել եմ, քո այդ ձևերից տաքացել եմ, հիմա ոնց անեմ։ Հանե, հանելու կես ու խաղում ես ինա դու, սիրտս հանել արել ես երկու կես, արևից ավել ես ու տանում ես Մալիբու, որ տակ ասես հոգուցս մի քիչ փոկես։ Դե, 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 արի մի ամաչի, այնքան սիրում, որ էլ ասելու չի, մի անգամից տարար քո հետ սիրտս։ Ինձ պետք ա քեզ տեսնելու մի մահանա, որ սերս անմահանա, տեսնեմ ասեմ մահանա, վայ մահանա, պետք ա քեզ տեսնելու մի մահանա, որ սերս անմահանա, տեսնեմ ասեմ մահանա, վայ մահանա։ Դե ինչ, Հարգենես, ես վստահ եմ, որ հենց հիմա ժամանցասեր հասարակությունը ավելի մոտ է նստել եւ շատերն էլ ասում են՝ մեր սրտի երգիչն է Հակոբովնայի մոտ, իմ սրտի երգիչն էլ է եւ իմ տաղանդավոր ընկերը։ Դուք արդեն հասկացաք, որ ես հյուրընկալել եմ սիրված, տաղանդավոր երգիչ Գևորգ Մարտիրոսյանին։ Գև ջան, Բարև, ողջույն։ Ողջույն, ցավդ տանեմ, ողջույն, շնորհակալ եմ շատ էլի հրավերի համար ու սենց շատ սիրուն ես խոսքերի համար, այս գարնանային այս անուշաբույր առամատն էլ, թող տենց քեզանից երբեք չպակասի, ցավը Ապրես, տանեմ։ Շնորհակալ եմ շատ։ Եվ իմ ընկերներից շատ շատերը խանդում են, ասում են, «Ձին, դու ոնց որ Գևի հետ մի քիչ ուրիշ հարաբերություններ ա, դու ամեն ինչ իրան նկատում ես առաջինը»։ Բան ոնց բացատրեմ, որը մեզ մոտ բավականին երկար տարիների ընկերություն է, ու այդ ընկերությունը երկկողմանի Ես ջիգյարոտ է։ ասեմ 10, դու ասա 20, չէ, տարիներ նոր կակրաս Էդ էինք խոսում։ հիշում էինք, հա, Որ որ, թիվն էր, Գև։ Հիշի։ 10, երևի 2010, 11 թվերն էր, հա, որ ես հիշում եմ, որ իմ առաջի եթերներն էր ու հենց այս բեմը որ տեսա, ու ստեղ արդեն նոր է այս տաղավարում այս բեմը, ու այն ժամանակ էլ ունեի դու նման բեմ, նոր հիշում էինք, որ ես երգում էի «Նոսա, նոսա», բան, տենց շատ տենց սիրվել էր այդ երգը իմ կատարմամբ, հիշում եմ այդ տարիներին, տենց երևի Հայաստանի կեսից շատին, երևի ինձանով ենք ճանաչել տվել այդ երգը, ինձ թվում է։ Ինձ էլ է տենց թվում։ Հա, «Նոսա, նոսա», ու հենց այսպես բեմ էր, Մոտը դեժավյու է, Հա, ոնց որ տենց ժամանակը, տենց ժամանակի մեքենայի մեջ լինենք ու հետ գնացած լինենք այս պահին։ Ինչ հաճելի է։ Այն տարիքային թվերն էլ ուղղակի պասպորտի թվերն է, էլի, ուրիշ ոչ մի բան։ Շատ լավ, սկսենք մի քիչ սկզբից։ Գևորգ Մարտիրոսյանը ինձ մոտ տաղավարում ներկայացնում է միշտ նոր տեսահոլովակներ։ Ցնցվել էր, երբ որ Level Dance-ի գեղեցկուհիները քեզ հետ պարեցին, ու դու որոշեցիր տեսահոլովակ ունենալ, ոնց էլ չլինի այդ պար թեման, գեղեցկուհիները, հա, տենց, ճիշտ է։ Տենց հատուկ ինչ որ կոնկրետ մտածված ոչ մի բան չի եղել, ուղղակի այդ ժամանակ որ պետք է նկարեինք, հերոսուհի էր պետք, ու տենց հիշել եմ, ռեժիսորին ասել եմ, ինքը հրավիրել է, նկարվել են, ու տենց կարծում եմ ստացանք այն ինչ ստացանք, ու վատ չի։ Չէ, շատ լավ է։ Նախ, ես չէի պատկերացնի Գևորգ Մարտիրոսյանին այդ ոճում։ Ուզում եմ նախ սկզբից սկսենք, հենց ոճից մասին խոսենք, Գևորգ։ Հա, ռետրո երևի տեսահոլովակի, ընդ հագու կապն էլ, ամեն ինչն էլ ռետրո վիճակ։ Հա, ինքը շատ, հա, ռետրո կոնկրետ, տենց նպատակ դրեցինք մեր դեմ, որ նկարենք ռետրո, թե իմ լուքը, թե իմ այդ ամեն ինչը, թե սանրվածքը, թե մի խոսքով ամեն ինչը եղել է որպես ռետրո, ու որը որ ոչ մի կապ չունի երգի հետ, կարծում եմ, դե երգ չէ, էդ եմ ասում, հենց հետաքրքիր է այն, որ երգը շատ ժամանակակից երգ է, ինքը տենց, ու կլիպը ու իրար հետ համատեղել է, այդ ամեն ինչը շատ, շատ հետաքրքիր ստացվեց, ու կարծում եմ, որ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր որ տենց կողքս էին, կարացանք ստանանք այդ ամեն ինչը։ Դե ռեժիսոր որպես հանդիսացել է Ջորջը Բրենշեկեր, որը որ համ երաժշտության հեղինակն է, համ գործիքավորումն է, համ միքս մաստերն է։ Լուրջ։ Հա, սաղ ամեն ինչը։ Եվ ռեժիսորն է։ Եվ ռեժիսորն է Ջորջը, այո, նկարահանեց օպերատորը մեր Տիկոն Ավետիսյան, ու իր այդ մոնտաժով և իր գունային այդ կարեկցանքը, կարեկցիան գունային շատ սիրուն եղավ։ Ստացանք, կարծում եմ, ստացանք, շատ հաջող աշխատանք եղավ։ Դե տեքստն էլ գրել է Արտեմ Վարտերը։ Լավ փունջ ես հավաքել աստղային։ Հա, դե տենց սիրուն, տենց պուպուշ բան ստացանք, գարնանային, տենց թեթև, ժամանցային, ինձական երգ է, կարծում եմ, ու որ եթե չեն լսել, պրեմիերա անենք իրանց համար, ու թող անպայման իրանք գրեն իրանց կարծիքները, ես բոլորի կարծիքները նայում եմ, ուշադիր եմ ու փորձում եմ ճիշտ հետևություն անել այդ ամեն ինչից։ Առողջ կարծիքների մասին։ Հա, դե միանշանակ, դե միանշանակ։ Չէ, անձնական ինչ որ, անձնական չէ, նույն երգի վերաբերյալ կարծիքը, տեսահոլովակի միանշանակ դրա մասին է խոսքը։ Իմ կարծիքով հիմա ասում են Հակոբովնան էլի ջուրածեծում ժամանակ ա տանում, ոչ մի բան չեմ ասում, այսքանից հետո պրեմիերան կազմակերպենք։ Այնպես որ 21 թիվի եթերում տոնը շնորհավոր Ձինայտ նախագծի շրջանակներում շատ սիրուն, հետաքրքիր ոճով տեսահոլովակի պրեմիերա Գևորգ Մարտիրոսյան։ Արևից էլ տաք ես, հազարից մի հատ ես, ում համար ես խենթաքնվելու, մտածում եմ սիրտդ գերելու, քո մասին երգերս տես, իմ ամեն տողում կրկեմ քեզ, գուցե և այսպես խենթանամ, գուցե և այսպես էլ համաձայն եմ ես, համաձայն եմ քեզ, համաձայն եմ քեզ թաքուն սիրել, սիրտս քեզ մնա, ոչ ոք չիմանա, ես չեմ ուզում ոչինչ փոխել, արամատն ա, քո արամատն ա, արամատը քո երբեք չմոռանա, համը քո սիրո, ասես մանանա, զգում եմ ես անգամ էդ իսկականանա, արամատն ա, քո արամատն ա, արամատը քո երբեք չմոռանա, համը քո սիրո, ասես մանանա, զգում եմ ես անգամ էդ իսկականանա։ Քանի հիմա տակ ես, ես, թույլ տուր մոտենամ քեզ, ես, քո կողքից ինձ մոռանամ, մտովի գնամ ու չգամ, քո տեսքի ֆանատն եմ ես, մի գիշերը քիչ է գիտես, քո սիրով եմ խելագարվել, մինչև քեզ ես ոնց եմ ապրել։ Համաձայն եմ ես, համաձայն եմ քեզ, համաձայն եմ քեզ թաքուն սիրել, սիրտս քեզ մնա, ոչ ոք չիմանա, ես չեմ ուզում ոչինչ փոխել, արամատն ա, քո արամատն ա, արամատը քո երբեք չմոռանա, համը քո սիրո, ասես մանանա, զգում եմ ես անգամ էդ իսկականանա, արամատն ա, քո արամատն ա, արամատը քո երբեք չմոռանա, համը քո սիրո, ասես մանանա, զգում եմ ես անգամ էդ իսկականանա։ Արամատն ա, արամատն ա, շշուկով քեզ ասեմ դու էլի մնա, ամեն օր քեզ հետ կկրկնեմ սիրով ես ամեն օր։ Արամատն ա, քո արամատն ա, արամատը քո երբեք չմոռանա, համը քո սիրո, ասես մանանա, զգում եմ ես անգամ էդ իսկականանա, արամատն ա, քո արամատն ա, արամատը քո երբեք չմոռանա, համը քո սիրո, ասես մանանա, զգում եմ ես անգամ էդ իսկականանա։ Դե ինչ, ես վստահ եմ, իմ պես ցնցված եք, որովհետև ես սիրում եմ, երբ որ իմ ընկերները ինչ որ նորաոճ են լինում, փոփոխված են լինում, տարբերվող են լինում, ու Գևը դա արեց։ Գև ջան, շնորհավորանքներս։ Շնորհակալ եմ։ Ես, գիտես, այն մարդկանցից չեմ, որ սիրում են քամիքսուներ են տարածում, ինչ որ տեսահոլովակը դնում են, ցույց են տալիս, ես ում առաջինը ցույց տամ ինձ մոտ եթերում, ես եմ չէ առաջինը ցույց տալի։ Հա։ Իմանամ էլ ինչ հարցեր եմ հետո տալու։ Եվ իսկ ընդհանրապես հիմա կա թեմա, որ գնում ես, օրինակ, առիթներ, չգիտեմ, ակումբներ, գործի, այսպես այնպես, հենց այս տեսահոլովակի երգն ամենաշատ ուզում կա, աշխատում է արդեն։ Դե երգը մի քանի օր ա, որ համացանցում ա։ Տենց ինքը արդեն կամաց-կամաց տարածվում ա, ուզում ա տենց ճանաչում ունենա։ Դեռ էս պահին տենց պասիվ ա։ Չէ, տենց որ կոնկրետ հենց այդ երգը, չէ, տենց բաներ հələ դեռ չկա, սուտ կլինի որ ասեմ, հա։ Բայց հուսամ որ ժամանակի ընթացքում այդ ամեն ինչը կգա։ Գևորգ Մարտիրոսյան, դու երեկոյան ժամերին մի քիչ պողոտայով շուշուտ մանարի, տես թե քո երգը բարձր մեքենաների մեջ դրած աղջիկները ոնց են վայելում։ Նոր երգը։ Ես անկեղծ տեղյակ չեմ, որտեվ երեկոյան ժամերին կնկարեմ, ցույց կտամ։ Ես երեկոյան ժամերին հիմնականում աշխատանքի եմ լինում, կամ եթե աշխատանքի չեմ լինում, լինում եմ ստուդիայում էլի աշխատանքի պրոցեսի մեջ, տենց որ ասեմ շատ շուշուտ եմ կարող ինձ թույլ տամ դուրս գամ երեկոյան Երևանը տեսնեմ, սուտ կլինի, բայց ձայնը որ բարձր լինի, միտեղ կլսես։ Երևի, հա, տենց դե երևի միտեղ անցնելուց կարող է։ Եղել ա, տենց շատ դեպքեր ա եղել։ Ես ասեմ, որ այդ ընթացքում ես որ լսել եմ, կողքի սեղանից շատ նաև զույգեր, այն որ արագ հեռախոսը միացնում են, մի քիչ մոտ են պահում, որ միանգամից գրավում է, տեսնում են ով է երգում էս երգը, այդ երիտասարդ աղջիկը կարմիր լույսի տակ կանգնած էր և շատ բարձր միացրել հենց այս երգը։ Արամատը։ Այո։ Արամատը։ Այո, Հա։ հենց այս երգը։ Դե ինքը տրամադրություն Մնացած են, որ հեռախոսով մի հատ արագ մոտեցնում են, դրան ով ա երգում, դու հասկացար ինչի մասին եմ խոսքը։ Ուղղակի Դե շատ ինքը տրամադրություն տվող գարնանային տենց պոպուշ երգ ա, կարծում եմ, պոզիտիվ, որը որ երբեք շատ չի մեր ազգի համար, պետք է շատ լինեն տենց պոզիտիվ այդ գույները մեր կյանքում, քանի որ ծանր օրեր ա միշտ սաղ աշխարհում ա ինչ որ խառը վիճակներ, դրա համար մենք, օրինակ ես փորձում եմ իմ կողմից ինչ որ մի հատ փոքրիկ լումա ունենամ, որ այդ ամեն ինչը մի քիչ տենց ոնց որ ասած ցրես մարդկանց, իրանց մի քիչ ավելի տենց ապրելու, արարելու, չգիտեմ, ուրախանալու լավ էմոցիաներ տաս։ Եվ բայց փոփոխություն զգում ես, որ ինչքան պետք է տաքացնենք, որ ժողովուրդը, օրինակ, առիթների ժամանակ նորմալ քեֆ անի։ Դե հա։ Կա, չէ, տենց։ Կա, դե չի կարա չլինի, որտեվ ցավոք սրտի այս վերջի շրջանում, այո, շատ, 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 շատ բաներ տեսանք։ Այդ ամեն ինչը մենակ ժողովրդի վրա չէ, մեր վրա էլ է անդրադառնում։ Իհարկե։ Ժողովրդի մի մասն էլ մենք ենք, ինչ տարբերություն։ Լավ, բայց քանի որ լավ թեմայով սկսել ենք, լավ թեմայով էլ ուզում եմ խնդրել ընկերոջս, քանի որ ասում են, տենց ադատներով խոսք ասում են, ընենց խերով երիտասարդ ա, եւ երբ որ դու ինձ մոտ այա, 2011 թվականին թեկուզ առաջին անգամ եկար, դու կնքեցիր իմ բեմահարթակը, եւ տենց ես մինչեւ 7 տարի եղա եթերում, չեմ ասի 7, բայց կուզեմ, որ դու հենց հիմա, այսպես ասած, երգով կնքես։ Ես հիմա երգեմ այդ նոր երգը։ Որ երգ ուզում ես, այո, այստեղ։ Ես մեծ սիրով, մեծ սիրով, ես պատրաստ ես, չէ՞։ Միշտ պատրաստ եմ քո համար, Զինա ջան։ Ցավդ տանեմ։ Ահա, այսքանից հետո, թեկուզ հոբելյարները, թեկուզ լավ երաժշտության սիրահարները մոտ են նստում, ձայնը բարձրացնում են, որովհետև հատուկ ձեզ համար երգում է Գևորգ Մարտիրոսյանը։ Արևից էլ տաք ես, հազարից մի հատ ես, ում համար ես խենթաքնվել, մտածում եմ սիրտդ գերել, քո մասին երգերս տես, իմ ամեն տողում կրկեմ քեզ, գուցե և այսպես խենթանամ, գուցե և այսպես էլ համաձայն եմ ես, համաձայն եմ քեզ, համաձայն եմ քեզ թաքուն սիրել, սիրտս քեզ մնա, ոչ ոք չիմանա, ես չեմ ուզում ոչինչ փոխել, արամատը նա, քո արամատը նա, արամատը քո երբեք չմոռանա, համը քո սիրո, ասես մանանա, զգում եմ ես անգամ էդ իսկականանա, արամատը նա, քո արամատը նա, արամատը քո երբեք չմոռանա, համը քո սիրո, ասես մանանա, զգում եմ ես անգամ էդ իսկականանա։ Քանի հիմա տաք ես, ես, թուր տուր մոտենամ քեզ, ես, քո կողքի ես ինձ մոռանամ, մտովի գնամ ու չգամ, քո տեսքի ֆանատն եմ ես, մի գիշերը քիչ է գիտես, քո սիրով եմ խելագարվել, մինչև քեզ ես ոնց եմ ապրել։ Համաձայն եմ ես, համաձայն եմ քեզ, համաձայն եմ քեզ թաքուն սիրել, սիրտս քեզ մնա, ոչ ոք չիմանա, ես չեմ ուզում ոչինչ փոխել, արամատը նա, քո արամատը նա, արամատը քո երբեք չմոռանա, համը քո սիրո, ասես մանանա, զգում եմ ես անգամ էդ իսկականանա, արամատը նա, քո արամատը նա, արամատը քո երբեք չմոռանա, համը քո սիրո, ասես մանանա, զգում եմ ես անգամ էդ իսկականանա։ Արամատը նա, արամատը նա, շշուկով քեզ ասեմ դու էլի մնա, ամեն օր քեզ հետ կկրկնեմ սիրով ես ամեն օր։ Արամատը նա, քո արամատը նա, արամատը քո երբեք չմոռանա, համը քո սիրո, ասես մանանա, զգում եմ ես անգամ էդ իսկականանա, արամատը։ Playback Beats։ Մեկ, երկու, երեք, սկսվեց մեր քեֆը։ Ձեր համար հիմա բեմում են Նարեկն ու Գևը։ Ոչ ոք քեֆ չի անում, հայ պես ապե, հայ դառնալու համար մի քանի հազար դարա պետք։ Ժպտա, պարի, ուր է դու լինես, Երևան, Մոսկվա կամ ասենք Լոս Անջելես։ Դե տանջել են քեզ օտարները, սրտանց տալիս եմ ձեզ ես նոտաները։ Էս ինչ քեֆ անելու, սիրելը սիրվելու լավ, եկեք երգենք լա լա լա, քեֆ անողին հա լա լա, շատ լավ քեֆ անելու, լավ որ ունեն լա լա, եկեք մի պայման անենք, բոլորը միասին երգենք։ Դույ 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 դույ, դույ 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 դույ, դույ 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 դույ, դույ դույ Ահա, հեյ, ուրեմն լսի։ Մեր քեֆը շարունակվում ա, էդ էլ նշանակում ա, որ բեմի լույսերը մեր վրա, ուշադրությունն էլ հետը, որտեվ լավ ա սաղ, սաղ, վատը մի կողմ դրեք, մեր հետ ուրախանալով մենակ շպիտ կկրեք, արիստ է, ուր կորար, հեռու մի գնա բեմից դու բարետես, արտաքինով աղջիկ մի նայ հեռվից դու, արի մոտ հովազովը ապահոված տես, սաղը սաղն է, սաղս լավն է, եթե ռեպը կա ու կա լավ մեղեդին, մեր տեսներ կա, այդ վատը դնետի, որտեվ կապ չունի քանի տարեկան ես, մեզ հարևան ես թե չէ, կարևոր չի, բայց էլ ինչ լավ քեֆ, առանց հիփ-հափի, ոնց որ հարս ու փեսի պարն առանց սափի։ Մեր քեֆը մինչև լուսով կդիմանա, լա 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 լա։